հերու մոտիկ ընկերներին, աշխարներին, արևներին, հրանման հոգիներին, բոլոր նրանց, ում որ հոգին վառվում է վառ, բոլոր նրանց հոգիներին արևավար, կյանքի մահի այս ամեի աղջամուղջում, ողջակի զվող հոգիներին, ողջույն, ողջույն. Իրիկում էր, հրակարմիր մի իրիկում, արևը բորդ մայր էր մտնում արև մուտքում, դաշտի վրա պրվել էր մուժ արյունամած, թույն էր կարծես բորբ արևի սրդից կամած, արևը թեժ մայր էր մտնում արև մուտքում, ու արյուն էր դաշտի վրա, թույն էր թկում, հորիզոնում վարել էր մի կարմիր խուրա, ու արնավար փայլ էր փռում դաշտի վրա, ու արտերը ավեցացան վառվել էին արեքակի կարմիր փայլով իրիկնային, դաշտը անծայր ու անսահման լայնատարած, հրակարմիր տարածվել էր նրանց առաջ, ծով էր կարծես, որ սկիզբ ու սահման չունի, ծով էր կարծես, մշուշի մեջ իրիկունի, արևի տակ իրիկնային, իրիկնային հրով վառված, այդ հին դաշտում կռվում էին ամբոխները խվագարված, քաղաքներից ու գյուղերից, ստեպներից հեռու ու մոտ, եկել էին նրանք նորից, հուսավառված ու գրագոտ, ով քաղաքից էր հեռացել, նա թողել էր մշուշը ծեր, մշուշը, որ կյանքի վրա մխաշաղախ ամբեր դարձել, ով եկել էր գյուղից հեռու, նա թողել էր հողը խոնավ, որի վրա կյանքը հլու ոչ մի ոսկի հասկ չծնավ, ով եկել էր ստեպներից, նա թողել էր անծայրացիր լայնությունը հորիզոնի, որ իր համար բանդ էր դարձել, ով քաղաքից էր հրավոր, ուր մարահող էր անարոշ, նա բերել էր թոքախտավոր սիրտը, որպես կարմիր դրոշ, ով եկել էր թողած հեռուն անծայրացիր մութը գյուղի, բերել էր իր մկաններում բեղմնավորված ուժը հողի, ով եկել էր ստեպներից, ուր ապրում էր որպես գերի, բերել էր իր լուրտ աչքերում լայնությունը ստեպների, ըմբոստացած, խելագարված, չտանելով հին կյանքը էլ, անծիր դաշտում այդ հավաքված, նրանք կռվի էին ելել. Մայր էր մտնում իրիկնային արևը թեժ լուսով վառված, ու երգելով կռվում էին ամբոխները խելագարված, դաշն էր դեմը, փռված էր նա շարագունված ու արևում, ու հերևում ճամփի վրա հսկա քաղաքն էր երևում, զույլ նազանքով իրիկնային արևի տակ անփույթ փռված, պսպղում էր քաղաքը հին հազարերանք մի զանգված, հերու, հերու, անծայր ու լայն, տարածվել էր քաղաքը հին, լողանում էր կարծես մարմանդ մշուշի մեջ իրիկնային, հաղթ շենքերը բարձր ցցված, կարծես կախված կարմիր օդում, հետսհետե մտնում էին անգունանում ու աղոտում, հերու հրով միայն վառված պատուանները ապակի, փայլում էին արյունամած վերջին հրին արեկագի, արևի դեմ փայլում էին հրաբոսոր, բռնկվել էր նրանց սրտում տագնապը սուր, և երկնքի սիրտը մեխված բևեռների պես արնակամ, փայլում էին արյունամած ծխնելուսներ նսկայական, ծուխ չէր ելնում նրանց փողից, չէին փնչում երկինքնի վեր, չէր կարծրանում նրանց ծուխից իրիկնային երկինքը էլ, լոք մշուշը իրիկնային թանձրանում էր էդսեդը, ու մշուշում կորչում էին ծխնելուսները երկաթե, իսկ քաղաքից դեպի հարավ ահատեսիլ ու հաղթական երևում էր երկաթուղու կայարանը հսկայական, լսվում էր մերթ շոկեքարքի սուլոցը սուր հեռում ուժում, մորթում էին կարծես այնտեղ խելագարված միանասուն, ճչում էր սուր հուսակաթուր ու հուսահատ ձայնը նրա, որպես անդարձ մահի մի լուր,
տարածվում էր դաշտի վրա։ Ծրված էր նա, կայարանը հսկա ու հաղթ նրանց առաջ, ու հանգուցից կայարանի դաշտով մեկ լայնատարած, դեպի հյուսիս, դեպի հարավ ու արևմուտք ու արևելք, ուղիները երկաթագից ձգվել էին ամենուրեք։ Երակների պես երկաթե քաղաքամոտ կայարանից, հեռու ձգվել էին ուղիները երկաթագից։ Երակների պես երկաթե ամուր գրկած կուրծքը հողի, սեղմվելով հետս հետե փախչում էին գաղտագողի։ Ու ցցված էր ուղիների խաչակնքման սեղմ հանգուցում կայարանը որպես մի հարց, որպես հսկա մի քարացում։ Ուղիների ճամփամիջում հանգույց էր նա կարծես կապված, ու ազիչում գրվում էին ամբոխները խելագարված։ Կարծես նետված մի հաղ ձերքով աշխարային կամքին հղու, գնում էին գրվով, երկով կայարանը գրավելու։ Գրվում էին, սուրում էր մի իրիկնային մարմանդ կամի, դեմը քաղաքներ տարածվել հազարամյա մի թշնամի, սվինքսի պես հսկայական շեք ծծերը դրած հողին, նա կտրել էր արևակամ ամբոխների կարմիր ուղին, ու կայարանը հաղթանդամ իրիկնային կարմիր մուժում հաղթ նստել էր նրա առաջ, որպես նրան հսկող մի շուն։ Հաղթ նստել էր նրա առաջ, ու տիրուհու կամքին գերի երդն էր հսկում գետնատարած երկատագից ուղիների։ Ու գծերի մոտ երկաթե դեպի հյուսիս, դեպի առաջ ձգվել էին ալիքաձև խարամատներ գետնատարած, թշնամին էր պահվել նրանց ալիքաձև գետնափորում, ու մատներով արյունոտած դեմը փռված դաշտն էր փորում, մտել էր ջերմ կուրծքը հողի, հողի սրտում դարան մտած, կրակում էր գաղտագողի նենք ձերքերով արյունոտած։ Կռվում էին մոտենալով հետս հետը, պայթում էին զրնգալով հրանոտները երկաթե, երկեր կարծես կռիվը այդ, որ զնգում էր մայրամուտում, նա ես թռավ մի հրանոտ, ու թունդ պայթեց խրամատում։ Կռվում էին ու կռվելով անցնում էին նրանք առաջ, ու դաշտերում իրիկնային մաղն էր քրքչում համատարած, երգում էր նա երգը խառնած հրանոթի զրնգունին, անցնում էին նրանք առաջ ու կրակված կռվում էին, երգ էր սիրտը ամեն մեկի, երգ էր հայացքը կրակոտ, վառվում էր սիրտը ամենքի, որպես կարմիր մի առավոտ, երգ էր կարծես արևը հին իրիկնային լույսով վառված, և երգելով կռվում էին ամբոխները խելագարված։ Եվ երգում էր մեկը հզոր հուժգուց այնով աղեղագոչ, գովքն էր երգում կռվի ելած արիացած իր ընկերոջ, որպես բազե երգը նրա սլանում էր հեռու, և երգելով կռվում էր նա լուսաշպիտ ու ահարկու։ Երգում էր նա, մայր էր մտնում արևը հին կարմիր խուրա, և դաշտերում իրիկնային զանգ էր կարծես ձայնը նրա, զանգ էր կարծես զանգում էր զիլ, որ ողջ աշխարը իմանա, որբ կարոտավ անցայրացիր, կրակելով երգում էր նա։ Ստեպներից, անտառներից, քաղաքներից հեռու մոտ, մենք մեր սիրտն ենք բերել նորից, հուսավառված ու կրակով, այստեղ հիմա կռիվ է, մա ու աղջամուղջ անորոշ։ Մենք մեր սիրտն ենք պարզել հիմա մայի հանդեպ կարմիր դրոշ, արյունակամ մայրը մտնում հազարամյա արևը հին, արյունավար ժպտում է մեզ այս աշխարը իրիկնային, ու խնդասիրտ կռվում ենք մենք, երգ ենք ասում կռվում հիմի, կուրծ կետվել աշխարը ողջ հազարամյա մի թշնամի։ Բայց անվհատ կռվում ենք մենք, ու մահը սեք
ժպտումեմես, շատերս ահ, պիտի զոհենք սրտերը մեր կարոտակես, անողոք է երդը այսեք, ինչպես կարմիր կարոտը մեր, կրակեցեք, կրակեցեք, խելագարված իմ ընգերներ, Մայր էր մտնում իրիկնային արևը թեժ լուսով վառված, ու անվհատ կռվում էին ամբոխները խելագարված. Աչքերի մեջ կարմիր մի հուր, ու սրտերում կարմիր կրակ, վերջին թափով մի ամորակուր, անգայտ կռվում էին նրանք. Խենթ երգելով, կրակելով նրանք անցնում էին առաջ, ու թշնամին փախուստ տվեց ահաբեկված ու վտարած.